Հունվարի 20-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանները շարունակում է ձևավորել հզոր անտիցիկլոնը, որ առաջիկա 5 օրերին դեռևս մնալու է Հայաստանի տարածքում։ Արբանյակային լուսանկարացույց է տալիս, որ այս պահին հանրապետության ողջ տարածքում բացարձակ պարզ երկինք է։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում սպասվում է առանձնատեղումների եղանակ, պարզ երկինք, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Շիրակի մարզում սպասվում է առանձնատեղումների օր, գիշերը 8-ից 13 աստիճան սուրբ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 8-ից 12 աստիճան սուրբ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը պետք է սպասել 3-ից 5 աստիճան սուրբ, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն է։ Կայուն եղանակը պահպանվում է նաև Գեղարքունիքում, որտեղ գիշերը 7-ից 12 աստիճան սուրբ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է։ Լոռի տավուշ հատվածում տեղումներ չեն լինի, լոռիում գիշերը 5-ից 10 աստիճան սուրբ է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Տավուշում գիշերը կանխատեսվում է 2-ից 5 աստիճան սուրբ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Հարագածոտնի մարզում սպասվում է պարզ երկինք, առանձնատեղումների եղանակ, լեռնային գոտիներում գիշերը 8-ից 12 աստիճան սուրբ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5 աստիճան սուրբ է, ցերեկը 4-ից 9 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է առանձնատեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 5-ից 8 աստիճան սուրբ է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է։ Արմավիրում գիշերը սպասվում է 5-ից 8 աստիճան սուրբ, ցերեկը 7-ից 9 աստիճան տաք է։ Վայոց ձորի մարզում սպասվում է առանձնատեղումների օր, լեռնային գոտիներում գիշերը 6-ից 9 աստիճան սուրբ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն է։ Նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6 աստիճան սուրբ է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Սյունիքի մարզում առաջիկա օրերը կշարունակեն անցնել առանձնատեղումների, հովտային գոտում գիշերը 2 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 9 աստիճան սուրբ է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Եվ Արցախում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան սրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 9 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում սպասվում է պարզ երկինք, առանձնատեղումների եղանակ, գիշերը 4-ից 6 աստիճան սուրբ է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաք է։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։